Հոկտեմբերի 27-ին ես կորցրեցի իմ ընկերոջը, իմ մարտական ընկերոջը, իմ դժվարությունների ընկերոջը, այն ընկերոջը, ում կամքի, ում հզորության շնորհիվ մենք կարողացանք շատ լուրջ գործեր կատարել։ Որևէ մեկը Սերժ Սարգսյանի չափ տեղեկացված չէ Վազգեն Սարգսյանի ծրագրերի, հույզերի, երազանքների մասին, և որևէ տեղ, թող որևէ մեկը չհարկի այս հանգամանքը։ Ես շատ եմ կարոտում Վազգենին